Նորից բարև ձեզ, ժողովուրդ։ Ուրեմն մենք նամակներ եւ զանգեր ենք ստանում եւ իհարկե բամբասանքներ կապված Վարդան Ղուկասյանի դատական նիստերի համար։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ Վարդան Ղուկասյանի դատական նիստը, ինչպես բոլորդ գիտեք, տեղի կունենա հուլիսի 2-ին առավոտյան ժամը 8-ին։ Իսկ այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են, որ մի բան էն չի, Վարդան Ղուկասյանը կապի դուրս չի գալի, թե իրանք չեն կարողանում Վարդան Ղուկասյանի հետ կապի դուրս գալ, դա երևի Վարդան Ղուկասյանի անձնական ցանկությունն է, որ դուք չեք կարողանում կապի դուրս գալ Վարդան Ղուկասյանի հետ։ Իսկ կապված դատական նիստերի հետ բոլորիս արդեն հայտնի է, որ Վարդան Ղուկասյանի դատական նիստերը հետաձգվում են գործի ծավալի մեծության պատճառով։ Այսքանը։ Շնորհակալություն, հաջողություն։